Հայաստան համահայկական հիմնադրամի 2021 թվականի գործունեությունն ամփոփվել է հոգաբարձուների խորհրդի նիստի ընթացքում։ Միջոցառմանը ներկա էին վարչապետը, Հայաստանի եւ Արցախի նախագահները, խորհրդի այլ անդամներ։ Ստեղծման պահից հիմնադրամը դարձել է այն կարևոր համազգային գաղափարն ու առանցքը, որոնց շուրջ համախմբվել եւ քննարկվել են ազգային պետականության վերաբերյալ հարցեր, փորձել լուծումներ գտնել, հայտարարեց հոգաբարձուների խորհրդի նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Հայաստան համահայկական հիմնադրամը իրավամբ համահայկական այն կառույցն է, որը գուցե թե չունի նման օրինակը, ոչ իր բովանդակությամբ, ոչ իր կազմակերպական ձևով։ Հիմնադրամի համահայկական ընդգրկումը բացառում է որևէ քաղաքական միտում և խորհրդի անդամները ջանք ու եռանդ չպետք է խնայեն, որ այն զերծ մնա քաղաքական շահարկումներից, ընդգծեց նախագահ Խաչատուրյանը։ Նաև այս պատճառով է, որ բոլորս պետք է երաշխավորենք հիմնադրամի թափանցիկ հաշվետու և հրապարակային աշխատելաոճը։ Այս նպատակի կյանքի կոչման համար ես նաև ակնկալում եմ, որ միջև ընթացիկ ամսվա վերջը պատրաստ կլինեն Հայաստանի Հանրապետության հաշվեքննիչ պալատի համապատասխան ուսումնասիրությունների արդյունքները։ Լիահույս եմ, որ պալատի զեկույցը նպաստելու է վստահության մթնոլորտի կայացմանն ու լույս է սփռելու ընդհանուր իրավիճակի վրա։ 2021-ին իրականացվել է 70 ծրագիր, որոնց մի մասը երկարաժամկետ է և շարունակվում է նաև ընթացիկ տարում։ Կարծում ենք, որ Հայաստանի և Արցախի սահմանային համայնքների զարգացումը պետք է մնա հիմնադրամի ու համայն հայության ուշադրության կենտրոնում, և այս տարվա դրամահավաքները պետք է լինեն հենց 21 թվականի հեռուստամարաթոնի տրամաբանության մեջ։ Շուրջ 80 միլիոն դոլարով Արցախում 43 մեծածավալ ծրագրի մեկնարկ է տրվել, մի մասն արդեն ավարտվել կամ ավարտման փուլում է, հայտարարեց հիմնադրամի գործադիր տնօրենը։ Բացի Արցախից հիմնադրամն իրականացնում է մի շարք այլ ռազմավարական ծրագրեր Գյումրիում, Տավուշում, Սյունիքում, որոնց ընդհանուր արժեքը շուրջ 3 միլիոն դոլար է։ Արցախի պետնախարար հոգաբարձուների խորհրդի անդամ Արտակ Բեգլարյանի խոսքով, հատկապես Սփյուռքյան տարբեր համայնքներում հիմնադրամի հանդեպ վստահության խնդիր է առաջացել։ Այս վստահության վերականգնման և հետագա բարձրացման ուղղությամբ նպատակային ինչ աշխատանքներ եք կատարել և ինչ եք տեսնում, որ առաջիկայում կարող ենք կատարել համատեղ։ Արձագանքելով Հայկակ Արշամյանը հայտարարեց. Հիմնադրամի նկատմամբ վստահության խնդիրը մեծ մասամբ քաղաքական ենթատեքստ ունի։ Հիմնադրամի դեմ ունեցել մտածված եւ ուղղորդված մեդիա արշավ եւ ցավոք սրտի մենք մինչեւ այսօր քաղում ենք դրա պատուգները։ Վերջին 2 տարվա ընթացքում հիմնադրամը ամենամսյա պարբերական հաշվետվություններ է ուղարկում իր գործունեության վերաբերյալ մեր տասնյակ հազարավոր շահառուների, տասնյակ հազարավոր նվիրատուների, ինչպես նաև հոգաբարձուների խորհրդի բոլոր անդամներին է գնում այդ ամփոփագրերը ամսական։ Արշամյանն ընդգծեց, գործով են փորձում ապացուցել, թե հիմնադրամը որքան կարևոր կառույց է եւ ինչ ահռելի աշխատանք է կատարում, սակայն շատերը շահարկում են հիմնադրամի անունը։ Նիստի մնացած մասը շարունակվեց արդեն դեռ ընփակ։ Նիկոլայ Ավետիսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։